Ոչ մի տարի ասում են կաթողիկոսը, այդ Կտիշ Ներսիսյանը, կին ունի, երեխա ունի։ Ինքը երբևիցե մի անգամ ասել է, որ դա սուտ է։ Կամ իրան հարց տվել են իրանք։ Բա եթե սուտ ասի, սուտ է, մենք էլ ասենք կառավարություն, վարչապետ։ Ամբողջ խնդիրը Այդ մարդը չունի, ինչ է։ Հարց տվողն էլ ասի սուտ է։ Հա։ Թող ինքը երգի։ Թող ինքը երգի։ Ես իր ոչ ոքի փոխարեն չեմ կարող երգել, չեմ կարող հաստատել։ Ես պատասխանեմ բոլոր լրագրողների հարցերին։ Ես ոչ երգում եմ, ոչ հաստատում եմ։ Դուք ձեզ համարում եք նորմալ լրագրող։ Բան չէ։ Ան, ասենք, կողմնակալ։ Համարում եք թե ոչ։ Համարում եք։ Ահա։ Ուրեմն ես ձեզ խորհուրդ կտամ, որպես ինժեներ, որպես առաջ երրորդ պատերազմի մասնակից մարդ, մի հատ մի օր մոտենաք, գնաք բան Մայր Աթոռ, այդ հարցը տաք վեհափառին, ասեք, վեհափառ տեր, ձեզ մեղադրում են, էս էլ Նարեկ, ձեզ մեղադրում են էս ինչ հարցերում, ձեզ մեղադրում են, դուք ինչու չեք դուրս գալի մարդկանց մոտ, ասեք, որ դա ամոթ է։ Բայց ինքը կարա մտնի, Վեհափառ բառը նրան չի սազում։ Ասել եք երբևէ։ Եկեղեցին իրավունք ունի այդ հրապարակ ցույցի։ Թե պետք է զբաղվի իր եկեղեցու գործերով։ Այդ ձայնագրություն դեռևս հաստատված չէ։ Մենք քննություն ենք անում, հասկանում եք, հարգելի քաղաքացի։ Քննություն է դում, բայց ես հարց եմ տալիս։ Դուք ճիշտ եք գտնում, որ գնում են ցույցի։ Ես Այդ կաթ।